նույնիսկ հանճարները հեքիաթներ ստեղծել չեն կարող, բայց հեքիաթների են ձգտում։ Հեքիաթաթերապիա ամեն երեքշաբթի և հինգշաբթի մեր եթերում։ Այսօր անդրադառնալու ենք ժամանակակից հեքիաթագիրներից մեկի՝ Լևոն Խեչոյանի հեքիաթներին։ Իմ հյուրն է գրականագետ Լուսինե Վարդանյանը։ Նախ փորձենք պարզել, թե ինչ է քեզ համար հեքիաթը, այնուհետև խոսենք Խեչոյանի հեքիաթների մասին։ Հեքիաթի մասին խոսելը միաժամանակ հեշտ է եւ բարդ, ինչն իհարկե հեքիաթի բնույթից է գալիս։ Ես հեքիաթ մանուկ հասակից եմ սիրել, թե որպես բանահյուսական ժանր իր բոլոր դրսևորումներով, թե որպես հեքիաթի օրենքներով, այդ ժանրի օրենքներով կառուցված գրական պայմանականություն։ Նկատի ունեմ այն հեքիաթ վիպակները, օրինակ Աստրիդ Լինգրենի Երկարագուլպա Պեպին, Լուիս Քերոլի Ալիսը հրաշքների աշխարհում, Կարլսոնը, էլի Աստրիդ Լինգրեն, սիրում եմ Աստրիդ Լինգրենին, նրա աշխարհայացքը դուր է գալիս ինձ, հերոսները, հերոսուհիները դուր են գալիս, թեև ինքս կարծում եմ և մանուկ հասակում նման էլ չեմ եղել Պեպին, օրինակ, բայց սիրել եմ ու մինչև այժմ երբեմն հատվածներ եմ կարդում այդ գրքից։ Թերևս հեքիաթը այն կայունացման աշխարհը կայունացնելու դժվար պահերին հարազատ ընկերոջ դեր է կատարել հաճախ ինձ համար։ Անձնական մի բան ասեմ, որ մինչև հիմա, երբ որ իրականությանը ոչ հարիր, իրականությանից մի փոքր կտրված գուցե ինչ-որ պահվածք եմ ունենում, ինչ-որ մի բան, հայրիկս ասում է, Ալիսիայի երկրում հետպես է, ոսկա Ալիսեր աշկների աշխարհում ստեղծագործության մասին է, այսինքն շատ կարևոր ստեղծագործություն է ինձ համար հեքիաթը, և հաճախ հոգնել է դժվար պահերին, եթե շատ այսպես բարձրագոչ բառեր չասեմ, շատ չթվարկեմ ինչ-որ բաներ, ուղղակի դժվար պահերին օգնում է։ Այդպես Անդերսենի Ձյունե Թագուհին հեքիաթը, օրինակ, կամ այդ նույն հեղինակի երկու հեքիաթ շատ օգնել են այս երկու տարին ինձ։ Անդերսենի Ձյունե Թագուհին աղջկա համառությունը նկատի ունեմ, Գերդայի, և Վայրի կարապները, երբ փորձում է աղջիկը եղբայրներին օգնել, ամեն գնով համառությամբ ջանքերով։ Այսինքն քեզ համար հեքիաթը ստրեսից դուրս գալու միջոց է։ Այո, լավ ձևակերպում էր, ստրեսից դուրս գալու միջոց է նաև, այո։ Հիմա արդեն անցնենք Խեչոյանի հեքիաթներին ու խոսենք նրա տամպահապան հրեշտակը հեքիաթների ժողովածուի մասին։ Անկեղծ ասած, այս գիրքը, տամպահապան հրեշտակը, տարիներ առաջ եմ դեռ ձեռք բերել, և առաջին բանը, որ գրավել է, եղել է հեղինակի ազգանունը, քանի որ սիրում եմ նրա ստեղծագործությունները, հատկապես Արշակ II և Դրաստամատ ներքինի պատմավեպը։ Եվ հետաքրքիր է, որ հեքիաթներում էլ անպայման երևում է Խեչոյանի պատմավիպասան լինելը և նրա պետական մտածողությունն է երևում։ Ժողովրդի հոգուց ծնված այս մաքուր անարած ստեղծագործությունները, բարձր հայքի, Կարինի, Շիրակի, Բասենի, այս ստեղծագործությունները Խեչոյանի գրչի տակ ճիշտ է փիլիսոփայական երանգներ են ստացել, սակայն նա սյուժետային գծից չի շեղվում, հեղինակը պահպանում է սյուժետային գիծը, փոխում է միայն վերնագրերը, որոնք դարձնում է ավելի փիլիսոփայական, երևի իր էությանը բնորոշ։ Խեչյանը գրեթե փոփոխության չի ենթարկում ժողովրդից ավանդված սյուժեն, ասացողների պատմածը գրեթե փոփոխության չի ենթարկում, դեպքերի ընթացքը, նույնիսկ անունները հերոսների պահպանում է, հաճախ պահպանում է նաև հեքիաթին բնորոշ սկիզբը, լինում է, չի լինում, եղել է, ժամանակով, մի փոքր վերջն է փոխում, վերջում սովորաբար ասացողն ասում է, նրանք հասան իրենց մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին, Խեչոյանը խուսափում է այսպիսի ավարտից և ավելի ժամանակակից ստեղծագործություններին բնորոշ ավարտ է ունենում նրա ստեղծագործությունը։ Երբեմն այս ժողովրդի խոսք, ժողովրդական խոսքին բնորոշ ազատությունը նրա մոտ արդեն չկա, կամ ժողովրդի խոսքին բնորոշ այդ համն, հոտը, բառու բանը, ինչ-որ ձևեր նա չի պահպանում։ Մեզ համար ինչ-որ տեղ ուղղորդիչ է տամպահապան հրեշտակը խորագիրը, և այդ հեքիաթը, ի դեպ, ամբողջ հեքիաթների խմբի համար ուղղորդիչ է։ Սյուժեն այսպիսին է այդ հեքիաթի, հրեշտակը հեռանում է, և այդ տունը անհաջողությունների է մատնվում, իսկ նախկինում բարեկեցիկ մի տուն էր, մեծահարուստների տուն էր, քանի որ նրանք չեն ապրում քրիստոնեական օրենքներով, հղփանում են, ցոփուշված կյանք են վարում այդ ընտանիքի անդամները, և ընտանիքի ղեկավարին այլ բան չի մնում անել, քան
կարողան գնալ եւ գտնել տան պահապան հրեշտակին։ Իսկ տան պահապան հրեշտակը նրան տեսնելիս բարկանում է եւ ասում, ես պիտի վերադառնամ ժամանակի խորքը, քանի որ դավաճանել եք ինձ եւ չեք ապրում այն օրենքներով, որոնք բարության օրենքներն են, գեղեցկության օրենքներն են ու ազնվության օրենքներն են։ Միայն այդ ամենը վերադարձնելուց հետո է հրեշտակը համաձայնվում հետ վերադառնալ եւ նորից հովանավորել տանը։ Եվ Հեքիաթի հերոսները Խեչոյանի հաղթում են այդ ժամանակ, երբ քաջ են լինում, բարի են լինում, պայքարում են կյանքը վերափոխելու համար։ Իդեպ կա գեղեցկության կայուն զգացում Լևոն Խեչոյանի մոտ։ Այսօրվա մուլտֆիլմերում, ամերիկյան հատկապես, ասում եմ մուլտֆիլմերում, որովհետեւ հեքիաթները չեմ ընթերցել, այլ մուլտֆիլմերով կարող եմ ասել, խոսքս Շրեյկը մուլտֆիլմի մասին է, օրինակ, կարծես այդ գեղեցկության ընկալումը մի փոքր փոխվել է, մարդիկ, հերոսները, կերպարները, դա էլ վատ բան չէ իհարկե, որ աշխատում են մնալ այնպիսին, ինչպիսին կան, ընդունեն իրար այնպես, ինչպես կան, սիրեն միմյանց այնպես, ինչպես կան, սակայն հեքիաթի բնորոշ գիծը եղել է սիրո միջոցով, օրինակ վերափոխվելու, երբ տգեղ տղան հրեշը դառնում է գեղեցիկ, կամ քնած աղջիկը, քնած արքադուստրը արթնանում է սիրո վերափոխիչ ուժի շնորհիվ է այդ ամենը լինում։ Ահա Խեչոյանի մոտ այդ գեղեցկության ընկալումը հստակ պահպանված է, կայուն պահպանված է, սակայն հաստատ այդ փիլիսոփայական երանգավորումը գրողին բնորոշ կրկին այստեղ կա։ Օրինակ անմահական Վարդը հեքիաթը կամ Լուսեղենի հեքիաթը, այդ Լուսեղենի հեքիաթը ստեղծագործությունը մի փոքր վերջաբանը հատկապես հիշեցնում է Բուլգակովի Վարպետը եւ Մարգարիտան վեպի կերպարներից մեկին, հեղինակային մոտեցում է իհարկե, հեղինակային մշակում է, երբ երազների մեջ ընկած տղան հիվանդանոցում է հիշում իր հետ տեղի ունեցածը, եւ Խեչյանը հաճախ ընթերցողին է թողնում որոշելու, ընտրելու, վերջաբանը ընթերցողը պետք է հասկանա, օրինակ այդ տղայի պատմած ընթերցողը պետք է որոշի ճիշտ է, թե իսկապես իր երազներից ծնված ինչ-որ մի բան է նա պատմում, իրականությանը չի համապատասխանում այդ ամենը։ Այս առումով կրկին նոր մոտեցում է, որ ժողովուրդը պատմում է ու չի թողնում մտածելու ոչ մի բան, ասում է այսպես է ու վերջ, իսկ Խեչոյանը հաստատ իր ընթերցողին խորհելու տեղիք է տալիս, որը ժամանակակից գրականության առանձնահատկություններից մեկն է։ Ինքդ էլ նշեցիր, որ Խեչոյանի հեքիաթներում ու նաև մյուս ստեղծագործություններում վառ արտահայտված է պետական մտածողությունը։ Օրինակ նրա հենց տան պահապան հրեշտակը հեքիաթում կա այսպիսի մի բարակապակցություն. ընտանիքը հայրենիք է, սրա մասին ինչ կասես։ Պետք է ասել, որ գաղափարը չորտեղ երևի ազգային է, նորություն չէ, մեր գրականության մեջ այդ գաղափարին հաճախ ենք հանդիպում, որ ընտանիքի ամրությունից է կախված պետության ամրությունը, ընտանիքը այն բջիջն է, որից ստեղծվում է ամուր պետություն։ Եվ Խեչոյանը նույնպես իր հեքիաթներում շեշտում է այս գաղափարը։ Լավ օրինակ բերեցիք դուք, բայց մի ուրիշ օրինակ էլ ես հիշեմ, թագավորն ու ճգնավորը։ Այս հեքիաթը կցանկանայի համեմատել հենց բնագրային տարբերակի հետ։ Բնագրային տարբերակում, երբ թագավորը ճգնավորին իր բերած օրինակները մեկնում է, բացատրում է այդ ամենը ընտանիքի գաղափարով, երբ տարբեր կողմերից գերաններին լծած եզներին նա համեմատում է ընտանիքում բացակայող միասնության հետ, եւ բոլոր օրինակները հանգեցնում ընտանիքում տիրող, եթե անմիասնություն է, եթե կինը ամուսնու աշխատածը վատնում է, այս ամենը մի խոսքով ընտանիքով է բացատրում ասացողը, պատմողը, հեքիաթը ժողովրդից ավանդված։ Իսկ Խեչյանի հեքիաթում թագավորը այս ամենը մեկնում է պետության դիրքերից, պետության, իշխանների ու թագավորի հետ համերաշխության, այստեղ հստակ արտացոլված է խեչոյանական մտածողությունը, թագավորին հավատարիմ իշխանների երազանքը, որ արտացոլված է նաև իր վեպում։ Հիշեցնեմ, որ այսօր զրուցում էինք Լևոն Խեչոյանի հեքիաթների մասին ու մեր հյուրներ գրականագետ Լուսինե Վարդանյանը։ Մեր զրույցի շարունակությունը լսեք հինգշաբթի օրը։ Մինչ նոր հանդիպում։ Երաժշտական դադարձ։ Այս ալիքով միմիայն իսկական հայկական երաժշտություն։ Իսկական հայկական երաժշտություն միմիայն այս ալիքով։ Մենք այն ենք, ինչ լսում ենք։